Ну, режиссер Гаврам Якна, Эсур Цонундна, Нарангуйна фильма. Мер Парцанкне. Ինչ գիտեք Փարաջանովի մասին? Ոչինչ, ամենը։ Ես Հայաստանի քաղաքացի չեմ, գնում եմ։ Գներեք էլի շտապ։ Ես չգիտեմ, Ազիզյան, այստեղ չեմ։ Գներեք էլի ես։ Ոչ մտա։ Որպես կինո ռեժիսորի շատ բան գիտեմ։ Տեղ էլա ռեժիսոր, հայ ռեժիսոր։ Բանտում երկար տարիներ անցկացել, բազմաթիվ ֆիլմեր ունի նկարահանված, թանգարանը գտնվում է վերևում։ Ես դպրոցում աշխատում, երեխաներին պարբերաբար տանում եմ դիտել իրա գոլաժներ, իր այդ ամեն ինչը ձեռքի սարկած։ Այսքան։ Եվ գիտեմ, որ Թիֆլիսում կա իր արձանը, մոտը նկար ունեմ եւ այլն։ Առանձնապես այդքան երևի այս պահի համար այդքան կարող եմ ասել։ Շատ մեր ազգի պատիվը բարձր պահող արվեստի գործիչ է։ Թանգարաններ գտնվում է մեր Պարոնյան փողոցում։ Թիֆլիսը հայ, բայց ողջ աշխարհը իմացավ Փարաջանովի մասին։ Ցավոք սրտի այսօր բարոյական կողմը մենք կորցնում ենք եւ ողրանում ենք մեր մեծերը։ Ցավոք սրտի չգնահատեցին իրեն կենդանության օրոք, բայց հետո ամբողջ հարությունը, նաեւ ամբողջ Ռուսաստանում էլ, Վրաստանում էլ զգացին, թե ինչ մարդ է եղել։ Ցավոք սրտի լավ կնի, որ մարդկանց գնահատեն կենդանության օրոք, ոչ թե Ռուսների ասածը, «Что имеем, не храним, потерявши плачем»։ Այս հայ հանճարեղ մարդկանցից մեկն է եղել, այդպես կարելի է բնութագրել։ Որ ինքը նկարիչը, որ տնվել է Թիֆլիսում, որացա հայա, որ ընդեղ ունի թանգարան, ստեղել ունի մեր մոտ թանգարան, որ նստել է բանդ, ու բոլշի չաշտ ու գրանատ նկարը, ինչքան որ ես գիտեմ, հա, մեր հայկական սիմբոլը, չէ, ինքը լավ նկարիչը։ Ռեժիսոր եղել, հիմնականում Թբիլիսիում, հետո դատապարտվել է, բանդում էլ մահացել, կարծեմ, թանգարան գոյություն ունի Երևանում, այդքանը։ Նրա ֆիլմերից ինչ գիտեք։ Հա, Նարանգույնը, Սայատնովա, Փարաջանովի մասին ամեն ինչ գիտեմ, ինքը բաբշե հաշվում են ամենալավ ռեժիսորը երկրի, բակավարից սպիսկը վխոդյութ էլ ես ամխ հետիղ իզվեսնեղ։ Հակշտով պարան կինոներներ կարող եմ ասեմ, ձենի իշիզայուշ պրետքը, չէ, ծիշտեմ, չէ ասում ոս որդը, ծվետ գրանատը, հետա, բա ճիշտ ասած ես իրա դժվար եմ հասկանում։ Դե որտեվ իրա մոտ ամեն ինչը կախված է ինչ-որ մի բանի հետ, սիմվոլի հետ, պատմության հետ, ամեն մի դիրքը, ամեն մի ինչ-որ բաներ, որ գնում է գրանատը կամ այն, որ կանգնում ենք, այդ կրուժվա, այդ վսովոտը, ամեն բանը իմեից վայուս նա չեն է, իրան պետք է իմանան այդ ամեն ինչը։ Ակշում ինչ դժվար եմ ասկանում Փարաջանովի, իհարկե շատ հպարտ եմ, որ ինքը հայ է, բայց հետ է ծա։